Բարե ձեզ, սիրելի փոքրիկներ, դուք Մարին Կահալիկում եք։ Ճակը պատասխան բիցա։ Ինչ է մեզ պետք պիցա պատրաստելու համար։ Մեզ անհրաժեշտ է պլաստիրին, գրտնակ և թավա։ Դե սկսենք, թավան վեր այստեղ դնենք, բացես, վեր օգնեմ ձեզ, ինչ գույն պլաստիրինը մեզ անհրաժեշտ, սպիտակ գույն, կարմիր գույն և բեղի գույն։ Ինչ է եր, ինչ է։ Վերջ։ Սկսենք Մարինկա։ Սկսեցինք։ Արի կարմիր գույնը բացենք։ Սպիտակն ես ուզում բացենք։ Սպիտակը։ Դե արի դուք այդ կարմիր գույնը ինչպես փափ կանչում։ Ինչպես։ Այսպես անենք Մարինկա։ Այդ դու էլ բացես։ Սակ դե փորձիր։ Գույնը բացիր, այսպես դեղին գույնի մանը կլորակներ պատրաստենք, պատրաստեցիր, մի փոքր էլ մեծացրու, մեծացրու, ահա, այն դու այս պետ փոքրիկ կտորակներ պատրաստիր, բեր Մարինկա։ Այսպես, իսկ ում համար ես պատրաստում պիցա։ Սեղանը։ Ում համար ես պատրաստում։ Կհամարը։ Այսօր կես յուրեն եկեր։ Մադագասկար մուլտֆիլմի արյուծը և ով է սա։ Պինգվինը։ Եվ պինգվինը։ Ահա, թող այստեղ սպասեն նրանք։ Ում համար ես պատրաստում պիցան։ Պինգվինի հետ արյուծի։ Պինգվինը ծանչ կարումա։ Հա։ Ահա, վեր դնենք թավայի մեջ, դնենք այստեղ, հիմա բացենք կարմիր գույնը։ Բացեցիր, պատրաստ է կարմիր գույնը, մեր մի փոքրեր բացենք, թեր ես կիզ օգնեմ, այսպես, դու սիրում ես պիցա, դիր սպիտակ պլաստիրինի վրա, այս տեղիր, ահա, հոպրես, հիմա, Սա դի կարմիրի վրա։ Սացանան պոքրիկ։ Պոքրիկ, պոքրիկ։ Ելի դի։ Մեծ հայան բացածում։ Ապրեց։ Ապրեց։
어디? 저는 알려? 아, 네? Тэс нэм гинж тац байж. Бахир Маринка копичан. Ага. Вот, вот что покрече. Хима кораша горд пайдико, мец пица падраздич пингвини ева мюзи хамар. Արյուտը և պինգվինը հաստատ կգստանան։ Դե արի կտրենք պիցան։ Կտրեցի դիր ապսեի մեջ։ Դե ինչ Մարինկա, պատրաստ է արյուտի և պինգվինի պիցան։ Դա։ Այո, դե հյուրասիրիր նրանց։ Հիմա արյուծին ուտացրան։ Ինչ համով է պիցան, համաձայն է պինգվին։ Այո, այա։ Արյուծնել է համաձայն, ինչ լավ է։ Հիմա ֆրի ուտացրու արյուծին։ Շատ լավ է։ Դե ինչ, քանի որ պիցան համեղ էր և պինգվինը և արյուծը կշտացան, մենք կարող ենք փոքրիկներին ասենք տեսություն։ Տեսություն։ Պինգվին, արյուծ, ասենք տեսություն։ Տեսություն։ Աջողություն։ Աջողություն փոքրիկներ, եթե ձեզ դուր եկավ մեր տեսահոլովակը, բաժանորդագրվեք, մեկնաբանությունների բաժնում գրեք ձեր կարծիքը և չմոռանաք լայքերի մասին։